Ընդդիմադիրների հանրահավաքի մասնակից որոշ քաղաքացիների մասին տվյալները, որոնց նպատակը Արցախի պաշտպանությունն է, պետք է փոխանցել զինված ուժերին։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովում աշխատանքային քննարկման ժամանակ հայտարարեց հանձնաժողովի նախագահը։ Ոստիկանությանը եւ ազգային անվտանգության ծառայությանը նմանատիպ կոչով Քոչարյանը դեռ 3 էր դիմել, նշելով, որ այդ քաղաքացիներին կարելի է պաշտպանական խնդիրների լուծման գործում ներգրավել։ Այս օրերի ընթացքում տեսնում ենք, որ լա պատրաստված երիտասարդություն ունենք, որոնք իրոք ցանկանում են իրենց մասնակցություն ունենալ Արցախի հարցի լուծմանը, եւ ես կարծում եմ, որ բերման ենթարկելը դա թրուցիկ խախտումներ են, բայց իրենց կարևոր առաքելությունը, եթե նպատակը Արցախի պաշտպանությունն է, պետք է այդ ռեսուրսը փոխանցել մեր զինված ուժերին։ Երեք արդեն, երբ որ դալիճում ենք, ինձ մոտեցավ նախկին պաշտպանության նախարարը Սերյան Օանյանը եւ ասում էր, մոբ ռեսուրսը այստեղ էլ պետք է փնտրել, ես առաջարկեցի ամենտեղ պետք է փնտրել։ Աշխատանքային քննարկմանը ներկա ոստիկանապետի տեղակալը տեղեկացրեց, որ բերման ենթարկվածների տվյալները նույնականացված են եւ կփոխանցվեն պաշտպանության նախարարությանը։ Ամբողջ պահեստազորը պետք է երամսյա վարժանքներին ներգրավվի։ Գործընթացը սկսվել է 44-օրյա պատերազմից հետո եւ շարունակական է լինելու, նշեց պաշտպանության նախարարության զորակոչի եւ զորահավաքային ծառայության պետ Արմեն Ավթանդիլյանը։ 44-օրյա պատերազմից հետո զինվորական կոմիսարիատները իրենց պատմության մեջ առաջին անգամ սկսել են երամսյա վարժական հավաքներ, մենք արդեն իսկ երկու վարժական հավաքներ անց են կացրել, խոսքը երամսյայինն է, պլյուս դրան 7 օրյա եւ 10 օրյա հավաքներ մասնակիցների վերապատրաստում։ Մտավախությունը, որ իրականում երամսյա վարժական հավաքներից խուսափողներ կան, ունենք եւ նախկին երամսյա վարժական հավաքներից եւ այսօր, որ նյութերն ուղարկված են քնչական մարմիններին, ես քննդրեի ոստիկանության պետի տեղակալին նաեւ փոխանակվեն մենք այդ տվյալներով, եթե կան նման մարդիկ, որոնք այս պայդրությամբ որ պետք են երամսյա վարժական հավաքների, բայց չգիտեմ ինչ գործողություններով են զբաղվել, համագործակցենք, հայտնաբերենք, փորձենք որոնին հետ վերադարձնել շարք։ Մյուս երամսյա հավաքը նախատեսվում է օգոստոսից, երամսյա 10-օրյա եւ 7-օրյա հավաքներին մասնակցելու է ոչ միայն զորամասերին կցագրված անձնակազմը, այլև զորահավաքային տարիքի բոլոր քաղաքացիները, շեշտեց Ավթանդիլյանը։ Ես կուզեմ նաեւ կոչանել, որպես զինվորական ենք քաղաքական ոչ մի ուղղվածություն չունենք, որպես զինվորական կոչ եմ անում մեր քաղաքացիներին, որ բոլորն էլ մասնակցեն երամսյա վարժական հավաքներին, որովհետև դա մեր երկրի անվտանգության ու պաշտպանության խնդիրն է։ Կապված երկրորդ հարցի հետ, բանակից այլ պատճառներով ազատվածների հետ, ուզում եմ բոլորի տեղեկացնեմ, դեռևս 2 տարի զինվորական կոմիսարիատը հրաժարվել է կենտրոնական բժշկական հանձնաժողովից։ Բոլոր մասնագետները դրանք առողջապահության նախարարության մասնագետներն են։ Առաջիկա քննարկմանը նաև առողջապահության նախարարության ներկայացուցիչներ կլինեն, նրանց դերը ևս կարևոր է, նշեց Անդրանիկ Քոչարյանը։ Բժիշկները պետք է իմանան, եթե մի հոգու ապօրինի իրենք ազատում են, այդ մի հոգու տեղը, որը մեկ եթե չի լրացնում, արդեն մենք ունեցանք խնդիր։ Ոնց որ միշտ ասում եմ, այդ առանձնատները, որ կառուցվել են նաև բանակի միջոցներով, այդտեղ ամեն մի քարի մեջ մի զինվորի ճակատագիր է։ Եվ այդ քարերը, որոնք շարված են, այդ քարերը պետք է դառնան էլի բանակի կարողություններ, ապօրինի գույքի մասին եմ ասում։ Անդրանիկ Քոչարյանը հայտնեց, որ աշխատանքային քննարկման մասին տեղեկացված եղել են նաև հանձնաժողովի անդամ ընդդիմադիր գործընկերները։ Շատ լավ կլիներ, որպեսզի իրենք մասնակցեն։ Որտեղ անվտանգության հարցում մեր ու ձեր կներեք փնտրելը, կոպիտ ասած, չի տեղավորվում որևէ տրամաբանության մեջ։ Բոլորին տեղեկացված է, ես ակնկալում էի, որ եթե երեք եկել էին եւ տեքստ էին կարդում հարց ու պատասխանի ժամանակ, այս քննարկումը շատ կարեւոր էր նաեւ իրենց մասնակցությունը, որովհետեւ բաղը չասեն, գիտեք ինչ, դուք մեզ հետապնդում եք բերման ենթարկվածներին, չէ՞։ Բերման ենթարկվածների մեջ մենք Հայաստանի քաղաքացուն ենք ուզում տեսնենք, որը բանակի հարցում պետք է իր մասնակցությունը ունենա, եթե քաղաքական խնդիրը ձևակերպված է Արցախի եւ Հայաստանի անվտանգությունը։ Առաջիկայում նաեւ փակ աշխատանքային քննարկում կկազմակերպվի պաշտպանական հարցերի մասին ավելի բաց խոսելու համար։ Իրինամ Գրչյան, Լուրեր։